այդարարությունը միանշանակ սահմանադրական օրենքը ավելին ասում դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ նախորդող այդ օրենքի փոփոխությունները ևս ընդունվել են սահմանադրական օրենքի ռեժիմով եւ երկրորդը կարող է լինել տեսական վեճ կառավարությունում ասում եթե տեղի ունեցել այնպես այլ մակարդակով բայց որը կարող է ազգային ժողովն է որոշում առանց քննարկման տեղի ունենում վերակառավարություն ուզում ամբողջ կառավարությունը որոշում կայացնել որ սա սահմանադրական օրենք չի եթե ազգային ժողովը որոշի որ սա սահմանադրական օրենքի ռեժիմով է քննարկվում որովհետև ազգային ժողովը տենց մեկտաբանեց սահմանադրության եւ արժեքավորական դրույթը ուրեմն դա քվեարկվելու է սահմանադրական օրենքի ինչու՞ Դավիթ Հարությունյանը դիմացության մեջ գցեց բոլորին ինչի՞ մեջ դիմացության մեջ գցեց Դավիթ Հարությունյանը որպես կառավարության ներկայացուցիչ է կարծիք այդ տեսակետների տարբերությունը ինչով է Եկը հավատացան։ Միցեն չեն հասկացել ինչա կննարկում։ Ընդհանրապես անձնական որևէ խնդիր չկա, ինչպես մամուլն է մեկնաբանել, այսօր շատ դեպքերում այդպիսի մեկնաբանություն է, որ մյուսների հակասությունը անպայման եւ հա մեկի տրամաբանություն անձնական Ես հիմա բնույթ գրի։ Հիմա եթե մենք մասնակցենք, ունենք տարբեր կարծիքներ, ոչ չի նշանակում, որ մենք անձնապես իրար հետ ստամի ենք դրա մասով հավանել մտերիմ։ Մենք հանրային հայտարարի չպետք է գայք հետո նոր դա բերել։ Դրեք մերա քվեարկում։ Ո՞ւմ հետ ընդհանուր հայտարարի։ Թիմի ներս։ Ուստի բանը չի տղայը ազգային ժողով եւ կառավարություն հարաբերակցության մասին եւ քաղաքական կուլտուրայի մասին։ Բա կուլտուրանը դեր որ մոտ որտեղ մտավորապես ավելի մեջ ստանյան չէ որ քվեարկումներով այդ օրենքների օրենքը առաջին ընթերցողությունն է կառավարություն ազգային ժողով նոմա լիազորություն չկա ազգային ժողովը այսինքն դերի բանկոստանյան նույն տրամաբանությամբ կարող էր ընդունվել օրենք որը սահմանադրական չէ քիչ ձայներով բայց ստացվել որ անօրինական է եթե դա սահմանադրական օրենք է եւ դրվում է հետեւաբար սահմանադրական օրենքի ընդունման ռեժիմով քննության դենց ինչ ես ու կառավարության տեսակետը որևէ ազդեցություն չի կարող իհարկե չի կարող այսինքն կարող են համենը կարծիք հայտնել իրենք կարծիք կարող են հայտնել իրենք կարող են իրենց դիրքորոշում ունենալ բայց ազգային ժողովի կանոնակարգ օրենքով սահմանադրության սահմանված են թե որոնք են սահմանադրական օրենքները Եվ վեճը վերաբերում է նրան, թե օրինակ դատական օրենսգրքը միանշանակ դիտվում է որպես սահմանադրական օրենք։ Հետևաբար նաև դատական օրենսգրքի փոփոխություններն են դիտվում որպես սահմանադրական օրենք։ Վեճի առարկան իրականում հետևյալն է։ Կառավարությունը գտնում է, որ այդ սահմանադրական օրենք լինելու հանգամանքը վերաբերում է նոր դատական օրենսգրքի որոշմանը, բայց մեր դիրքորոշումը նա է, որ անգամ հին դատական օրենսգիրքը, որը ընդունվել է մինչև սահմանադրության ընդունումը, հիմա ևս դիտվում է սահմանադրական օրենք, այսինքն մեխանիկորեն սահմանադրության ուժով ստանում է սահմանադրական օրենքի ռեժիմ։ Այսինքն 2007-ին ընդունված օրենքն է ձեր կարծիքով սահմանադրական օրենքը այլևս։ Այո, իհարկե, որովհետև երբ որ սահմանադրությունը եւ ազգային ժողովի կանոնակարգը ասում է դատական օրենսգիրքը դիտվում է որպես սահմանադրական օրենք, սահմանությունը եւ ազգային ժողովի կանոնակարգը չի ասում երբ ընդունված դատական օրենքը։ Բանկստանի գիտեք ինչ կա, ես վստահ եմ, որ դա բայց իրավաբանություն է, հարգելի՛ս։ Ես չեմ ասում, որ բացարձակ է ինչ որ բան։ Խնդիրը հետևալն է, երբ որ թեև ինչ որ բանը բացարձակ չէ, այս դեպքում ազգային ժողովն է որոշում, որ նա սկզբում դուք տպավորություն չունեք, մենք 3 դարձանալու պատվազրկեց ազգային ժողովը։ Ոչ, չունեմ այդպես տպավորություն, որովհետև Դավիթ Հարությունյանը ասեց իր կարծիքը։ Պարոն Կոստանյան, հիմա այդ փոփոխությունները ընդունված, օրինականային թե ոչ, այդ քվեարկությունները, օրինական է թե ոչ, ձեր կարծիքով։ Միժամ ազգային ժողովի դալիճից ելույթուն եցա, հիմա 5 անգամ նույն բանը ասեցի։ Միժան ջան, հիմա ինչ եք ուզում, ես նույն հարցը մի քանի անգամ կրկնեմ, նույն պատասխանըս։ Ես ասեցի, կարծում եմ հետևությունները արդեն ինքներդ եք տալիս։ Ձեր թիմը, ձեր գլխին կներեք ձևակերպման համար սարքել։ Ինչ թիմ, Դավիթ Հարությունյանը, կառավարության ձեր գնահատականները եւ հաստատումները քիչ զգուշ եղեք։ Կորեկտ է։ Ոչ միայն եւ երրորդը։ Ավել լավ կլինի ծանոթանալ խնդրը, որ հարաբերական կարծիքային այդ հարցը։ Հաջողություն։
Ես բացահայտեցի այդ խնդիրը։ Ինչո՞ւ։ Ես բացահայտեցի այդ խնդիրը։